Բարև ձեզ, բարի եկակ, ձեր հորը դունը, Աստծո օրհնությունը բոլորիդ հետ լինի։ Ես ճիշտ որոշեցի այս պատկերը նորից բերել, որպեսզի թարմացնենք մեր հիշողությունը։ Մենք երկրորդ կալստյան նյութ ունեինք սկզբից, բայց հետո սկսեցինք հայտնության գրքից քարոզել, չէ՞, որովհետև երկրորդ կալուստը և հայտնության գիրքը սերտ կապ ունի իրար հետ։ Եվ շատերը, քանի որ շատ վիճաբանություններ, հակաճառություններ, միաբանություններ կան, շատերը ասում են, որ եկեղեցին նեղության շրջանի միջով պիտի անցնի, կամ մինչև գեսը պիտի անցնի և այլն, դա ճշտելու համար ես որոշեցի, որ ուրեմն նեղության շրջանից էլ գարտանք և քարոզենք և տեսնենք, որ ամենևին եկեղեցին կապ չունի նեղության շրջանի հետ։ Այդ բոլորը առաջ են գալիս մի բանի հետևանքով, որ մարդիկ չեն կարողանում զանազանել դարաշրջանները, բոլորը մի հանգի վերցնում գնում են, բայց այդպես չի։ Երբ մենք մի գիրք ուզում ենք հասկանալ, և որ գարտում ենք մենք, մենք պիտի իմանանք գրքի հեղինակը ով է, երբ է գրված գիրքը, ում է ուղված գիրքը, նպատակը ինչ է գրության, այդ մանրամասնությունները մենք պիտի վերլուծելով իմանանք, որ կարողանանք ճիշտ հասկանալ։ Գիրքը նամակները առաքյալների 2000 տարի առաջ է գրված, և մենք 2000 տարի հետո պիտի կարողանանք նրա մտքի մեջը թափանցել և հասկանալ։ Ուրեմն այդպես ծայրից բռնել գնալ չկա։ Եվ Աստված էլ տարբեր դարաշրջանների մեջ տարբեր ձևով է վարվում, դու չես կարող օրենքի բաները բերել շնորհքի հետ խառնել իրար, սխալ կլինի։ Եթե մենք առնենք Մատթեոսի լերան քարոզը, 5-րդ, 6-րդ, 7-րդ գլուխները, և դրանք վերագրենք մեզի, մենք արդեն սխալվեցինք, դրանք թագավորության օրենքներն են, և մեզ չի վերաբերվում։ Դրանք վերաբերվում է հրյաներին, և Մատթեոսի ավետարանը գրված է հրյաների համար, ահակու թագավորդ քեզի գուկա։ Եվ այնտեղ գրվածները թագավորության օրենքներն են երկինքի արքայության։ Եթե մենք վերցնենք մեզի, սխալ կլինի։ Դուք փորձեք այդ լերան քարոզի մեջ գրվածները, դեսեք, որ մեկը կարող եք կատարել։ Ուրեմն սխալ կլինի, բայց չէ, որ բոլոր գիրքը Աստծո շունչին է մեզի համար է գրված, մեզի ուղված չի գիրքը, այդ տողերը, ապա հրյաներին, նրանք որ օրենքի դակ են, բայց մենք կարող ենք նրանցից խրատ վերցնել։ Հետո, կարևոր մի բանը սա է, նրանք այդ օրենքները պիտի բահեին, որպեսզի իրենք կարողանային արդարանալ։ Իսկ մենք արդեն արդարացած լինելով է, որ պիտի ճանանք Քրիստոսի սիրուց մղված և ներաբնակ Սուրբ Հոգիի միջոցով այդ օրենքների ենթարկվել։ Եվ նկատի պիտի առնենք, որ մենք ազատության օրենքով պիտի դատվենք, և ոչ թե օրենքի խստությամբ, դրանք տարբեր բաներ են։ Եթե չես զանազանենք մենք, մենք սխալ կլինենք, մենք մեր ազատ քրիստոնեական կյանքը չենք կարող ուրախությամբ վայելել։ Դրա համար ասում եմ, որ պետք է, որ մենք դարաշրջանները տարբերենք, այդ քանի դարաշրջաններ կան, քանի անգամներ ասել ենք, չէ, քանի դարաշրջան կա,
բոլորդ էլ գիտեք, ութ հիմնական դարաշրջաններ կան, չէ, անմեղության շրջանը, եթեմական շրջանը, եթեմական շրջանից հետո խեղճի շրջանը, մինչև ջրեղեղ, նախաջրեղեղյան շրջան, խեղճի շրջանից հետո բաբելական շրջան, հետ ջրեղեղյան շրջանն է, մարդկային կառավարման շրջանը, բայց առանձին շրջան է, հետո գալիս է նահապետական շրջանը, Աբրահամ, Իսահակ, Հակոբ եւ այլն, խոստմունքի շրջան, դրան հետևում է օրենքի շրջանը, ուր հրյաները օրենքի տակ մտան եւ օրենքով պիտի շարունակեին, եւ 1506 այդ շրջանը։ Օրենքի շրջանին Աստծո վարվելակերպը տարբեր ձևի էր, ինչպես ասեցինք։ Սուրբ Հոգին էլ այն ժամանակ գալիս էր, մարդկանց ընդրում էր, գործածում էր նրանց եւ հերանում էր։ Ինչու՞, որտեւ դեռ քավություն չէր եղել, Աստված եւ մարդ չէին հաշտվել։ Օրենքի շրջանը ավարտվեց Քրիստոսի խաչելությամբ, եւ անցումային շրջանը 40 տարի տևեց, եւ շնորհքի շրջանը սկսավ։ Մինչեւ այսօր։ Ու երբ եկեղեցին վեր բարձանա, գգա ինչը, նեղության շրջանը գգա, նեղության շրջանը, 7 տարի, 7 տարվա շրջանը, նեղության շրջանը գավարդվի, գգա հազարամյա շրջանը, դա 8-րդ շրջանն է, հազարամյա շրջանը, ուրեմն սրանք տարբեր են, տարբեր են, հազարամյա շրջանին շնորհք պիտի չլինի, այնտեղ պիտի լինի թագավորության օրենքները, Քրիստոս երկաթե գավազանով, այսին օրենքի խստությամբ պիտի դատվեն մարդիկ, մերգա շրջանի եւ հազարամյա շրջանի միջև եղած տարբերությունը այն է, որ այն ժամանակ սատանան պիտի չլինի, սատանան կապված կլինի, թե մեղանչական բնությամբ մարդիկ պիտի ապրեն, բայց երկար պիտի ապրեն, սատանան պիտի չլինի, դրդող պիտի չլինի մեղքի համար մարդկանց, բայց եւ այնպես անսխալ պիտի չլինեն, սխալները պիտի բադժվեն, եթե մեկը 100 տարեկանում մեռնի, պիտի ասեն երիտասարդ մեռավ, որտեղ մեղքի հանդիպեց, մի սխալ արեց, 100 տարեկանում մեռավ, երիտասարդ մեռավ, ուրեմն տարբեր շրջան է, մենք այս շրջանները պետք է որ տարբերենք, պետք է զանազանենք, եւ մարդիկ գալիս են, ասում են, եկեղեցին մի դիգա մինչև այստեղ նեղության շրջանի մինչև գեսերը, եւ մենք շատ էր ասում են, որ այդ կինը, որ 12 ասկե բսաղուներ արևի վրա հրած եւ այլն, եւ որդի պիտի ձնաներ, ասում են եկեղեցին, է, բերում հասցնում է մինչև նեղության շրջանի գեսը, իմ հոգը չէ, ինչ ուզում են թող անեն, վերջը հայտնի կլինի, վերջը կբարձվի, այդպես կարձողները, որոնք պնդում են, չեն կարող ամբողջությամբ տա բացադրել, կիսատ բրատ կմնա, կամ հակասություններ կլինի, մենք չենք ուզում, որ հակասություններ լինի Աստծո խոսքի մեջ, սկզբի ասածը վերջին ինչը բռնի, չի լինի այդպիսի բան, ես ասեցի, որ ես հայտնության գիրկը սկսա, ես մանրամասնություններով պիտի չերտամ, ասեցի, բայց էլի էլ որոշ մանրամասնությունների մեջ խորացանք, բայց պիտի աշխատեմ, որքան հնարավոր է շուտ վերջացնեմ, որտեվ ես այս կնոջ մասին քարոզել եմ, գիրք էլ գա, դեզի գիրքը տվել եմ, գիրքը տվել եմ դեզի այս նկարի հետ միասին, եւ այս էլ գա գրքի մեջը, եւ Հակա Քրիստոսի մասին էլ եմ քարոզել,
Բաբելոնի մասին էլ եմ քարոզել։ Ամբողջը քարոզված է։ Ես նորից չեմ ուզում այդ բոլորը քարոզել։ Եթե մենք նայենք անցյալ քարոզների մեջը, եթե մենք մտնենք համբյուտերով ինտերնետը եւ այլն, այդ բոլոր քարոզները կան Պայեստի մեջը։ Եվ Հազարամյայի մասին, Արմագեդոնի մասին եւ այլն։ Բայց իմ նպատակս այդ չի, ես երկրորդ կարոսյան քարոզը պիտի շարունակեմ, մի քանի անգամներ համարոտ ամփոփելուց հետո։ Մենք դարձյալ վերիշենք, մենք այստեղ ինչ ենք տեսնում, այստեղ եկեղեցին, տեսնվում է այնտեղից, եկեղեցին ապուշտակվեց երկինք, մերելները գերեզմանից հարություն արան, վերջացավ, եկեղեցիի շրջանը ավարտվեց, սա հրեական շրջան է, սա Հակոբի մեծ նեղությունն է, եւ այն գինը, որ գոռում էր, որ որդի պիտի ծնաներ, ծնանելու ցավ էր քաշում եւ ուզում էր ազատվել, դա հարյա ժողովուրդն էր եւ ոչ թե եկեղեցին։ Եթե մենք ուշադիր գարտանք Երեմիայի մարգարեությունը, որտեղ 31-րդ գլխի մեջ գրված է, այնտեղ գտեսնենք մենք, թե ինչպես մարգարեն ասում է. Ով ասում է լսեց այդպիսի մի բան, միթե այր մարդը զավակ կծնանի, ինչու բոլորի երեսը դեղնած կտեսնեմ ու ձերքերը դեպի մեջ կդրած, այդ նկարագրում է մի գինը հղության ժամանակ, որը ինքը երեխա պիտի ծնանի։ Եվ դաղամարդկանց երեսը այդպես է տեսնում, ինչու համար ցավի մեջ են, տարաբում են, փրկության պետքություն ունեն։ Եվ Եսայի մարգարեն ասում է, մեզի մանուկ մը ծնավ, այդ մանուկի պետքությունը ունեին իրենք։ Վայ, անիգա մեծ օր է, անիգա Հակոբի նեղության ժամանակն է, Հակոբի նեղության ժամանակը։ Ցավ է քաշում, բայց անգե պիտի ազատի։ Ի վերջո, փրկիչ պիտի գա Սիոնե, եւ անբարեշտությունների մեկտի պիտի ենե, եւ այսպես բոլոր Իսրայել պիտի փրկվի, բոլոր ասածը նրանք, որ Աբրահամի ավատքը ունեն։ Ով Իսրայել, եւ ծովի ավազի չափ շատ լինես, բայց մնացորդը պիտի փրկվի քեզանից, մնացորդը։ Եվ մեծ մասը պիտի ջարդվեն։ Ուրեմն սա Հակոբի նեղության շրջանն է, սա Դանիելի 77-նյակների վերջի 7 տարին է։ Մենք տեսանք 69-նյակով ավարտվեց, 69-նյակ հետո Օձիալը պիտի կդրվեր, 7-նյակ և 62-նյակ հետո Օձիալը պիտի կդրվեր, այսինքն Քրիստոս պիտի խաչվեր։ Այնտեղ հրեական ժամանակը կանգ առավ։ Եվ հեթանոսական շրջանը սկսավ, շնորհքի շրջանը սկսավ, երբ շնորհքի շրջանը ավարտվեց, գնաց երկինք, այն վերջի 7 տարին նորից է սկսավ մարգարեական ժամանակը աշխատել հրեաների։ Հասկանում ենք, չէ՞։ Շատ հստակ է, շատ պարզ է։ Եվ սա հրեական շրջան է, ուրիշ բան չի կարող լինել, այստեղ եկեղեցի գոյություն չունի։ Եկեղեցին գնաց, մենք ասեցինք այստեղ ինչ եղավ, եւ կնիկները, երկու գլուխները, այնտեղ ցույց էր դրված, որ աթորիվյան նստողի վրա ձերքը գիրկը գար եւ կնիկները բացեց եւ այլն, չեմ ուզում մանրամասնել, գիտեք, ու թեթևագի անցնեմ, եւ կնիկները բացվեց, առաջին, երկրորդ, չորրորդ կնիկները, հեծյալները, ձիով, սպիտակ ձին, կարմիր ձին, սև ձին եւ դեղնավուն ձին։ Սրանք բաներ էին խորհրդանշում, խոսեցինք։ Հինգերորդ կնիկը բացեց սեղանի տակ եղած հոգիները, խոսեցինք մենք այդ մասին, որոնք սպանված էին Աստծո խոսքի
համար, իրենց վկայության համար։ Հետո այստեղ մենք տեսանք այնտեղ ֆիզիկական որոշ փոփոխություններ եղավ հաջորդը, 6-րդ կնիկը, եւ 6-րդի եւ 7-րդ կնիկի միջեւ ինտերվալ ժամանակ գոյացավ այդտեղ։ Այդ ընթացքում ինչ եղավ, մեծ բազմությունը, արյունով փրկված մեծ բազմությունը, սրանք փրկվեցին, եւ 144,000-ը իսրայելի սերունդից, որոնք կնքվեցին սրանք։ Ամեն ցեղից, 12 ցեղից 144,000 իսրայելցիները։ Հաջորդը, որտեղ որ հիմա մենք կանգ ենք առած եւ քարոզում ենք 8-րդ գլուխը, 8-րդ գլխի 1-ից 6 համարները, մենք այնտեղ ի՞նչ տեսանք։ Տեսանք երկինքի մեջ կես ժամիչապ լռություն եղավ։ Դրա մասին խոսեցի ես։ Կես ժամիչապ լռություն եղավ, հետո մենք տեսանք մի հրեշտակ, որը ուներ ոսկի խնգամանը։ Պատկերով այստեղ է։ Ոսկի խնգաման ուներ, որը ցույց էր տալիս, որ ինքը քահանայբեդ է, եւ քահանայբեդական բաշտոն ուներ այդ տեղանելիք։ Մենք կխոսենք հետո դարձյալ դրա մասին։ Եվ որ սա գադարվեց, տեսանք այնտեղ ինչ կային 7 հրեշտակներ, որոնք ունեին 7 փողեր։ Եվ նրանք պատրաստվեցին, որ այդ փողերը հնչեցնեն։ Ամեն մի փողը հնչեցնելու ժամանակ տարբեր բաներ եղան։ Այստեղ պալարներ եղավ, եւ այստեղ ասենք մեկ լերմը երկնքից իջավ, աստերոիդ եւ այլն, սրանք։ Հետո մենք տեսնում ենք 3 վայերը հրեշտակը ասավ, բայց 3 հրեշտակներին, որոնք փողը պիտի հնչեցնեն, այ 3 վայերը, առաջին վայը, տեսանք այստեղ ինչ եղավ, անդունդի մեջից ինչ որ ստեղծվածներ ելան այդտեղ, մարախների նման, բայց մարախ չէին իրենք։ Եվ նույնիսկ տեսանք ձիավորի պես, որոնք համախառնուրդ էին, այսինքն երեսը արյուձի պես էր, ոչը գարիջի պես էր եւ այլն, չեմ խորանում, նրանք դուրս եկան եւ 5-րդ, 6-րդը եղավ, եւ 6-րդի եւ 7-րդի միջեւ դեսանք դարձյալ մի ժամանակահատված կա։ 10-րդ գլխի առաջին համարից 11-ը միջեւ 11-րդ գլխի 1-ից 14 համարները, այստեղ երկու բաներ կատարվեցին։ Նախ տեսանք փոքր գիրքը, այն հրեշտակը, այդ հրեշտակի մասին էլ ես խոսեցի։ Խոսեցի, որ այդ հրեշտակը Քրիստոսն է ներկայացնում։ Երբ որ դեղը հասնենք, նորից կասեմ այդ մասին։ Եվ մի փոքր գիրք ուներ, եւ ասավ, «Ար այս գիրքը գեր»։ Եվ գերավ, ասում է, «Գերա գիրքը, բեռնիս մեջ մեղրի պես անուշ էր, բայց փորիս մեջ դառնություն պատճառեց»։ Հաջորդը երկու վկաներն են, Մովսես եւ Եղիան։ Սրանք պիտի գան մասնավոր առաքելություն ունեն, եւ պիտի գան ու քարոզեն սրանք, որ ները սխալը, կեղծը, իսկ կգան Քրիստոսը պիտի գա ասելով, եւ անդունդեն ելող գազանը, որ անդունդից պիտի ելի, սրանց հետ պիտի պատերազմանի եւ պիտի սպանի սրանց դիակները 3.5 օր Երուսաղեմի փողոցների մեջ պիտի մնան, 3.5 օր հետո վերևից ծայր եղավ, վեր ելեք, հոս եկեք, աստուծո ուզմի հոգի իջավ, եւ բոլորի աչքերի առջեւ նրանք համբարձվեցին երկինք։ 7-րդ փողը հնչվեցավ։ 7-րդ փողը, որ հնչվեցավ, այն ժամանակ գադարվեցավ Աստծո խորհուրդը։ Թագավորությունը բարձյալի սուրբերին եղավ, Քրիստոսին եղավ։ Չէ՞ որ ես ասեցի, որ
7-րդ կնիքը, 7-րդ փողը, 7-րդ սկավառակը, բոլորը գրեթե նույն բաներն են ասում, սրանք գնում են մինչև վերջը, մինչև վերջը։ Ուրեմն 7-րդ փողը հնչվելուց ցույց է տալիս վերջագետը։ Այստեղ մենք տեսնում ենք պատկերի մեջ միջինքը։ Միջինքն ենք տեսնում, այստեղ միջինքում, այսինքն 3.5 տարին, Նեղուկյան շրջանի 3.5 տարին։ Անցյալ անգամ, երբ որ ես խոսում էի այն մեծ բազմությունը, որ փրկվեց, ասոնք ուր գեգան, եւ ասավ, ասոնք են մեծ նեղությունը եգողները, մեծ նեղությունը եգողները։ Այս ամբողջ շրջանը ինքը գոչվում է մեծ նեղություն, բայց մեծ նեղությունը պիտի սկսի կեսից հետո։ Ուրեմն սրանք կեսից առաջ են եկել։ Այն մեծ նեղությունը այն չի, ինչ որ անունով գոչում է շրջանը մեծ նեղություն, մինչև կեսը հասնելը իրենք արդեն փրկվեցին։ Ազգերից, լեզուներից, ժողովուրդներից եւ այլն։ Ուրեմն Նեղուկյան շրջանի գեսին գրված է 1260 օր կամ ժամանակ ժամանակներ գես ժամանակ կամ 142 ամիս եւ այլն։ Այս բոլորը 3.5 տարի է անում, 3.5 տարի։ Տեսան կինը, հետո տեսավ, որ վիշապը գար, կարմիր վիշապը, եւ հետո տեսավ, երկինքի մեջ պատերազմ եղավ, Գաբրիելը իր հեշտակներով եւ վիշապը իր հեշտակներով ստար որ եղավ, երկինքի մեջ պատերազմ եղավ, եւ ստադերան չկարողացավ դիմանալ ու վարձկվեց։ Ես ձեզի դրա մասին էլ խոսեցի, որ ստադերան նախ երկինքից ընկավ, ինքը եղավ օթի իշխանը, հիմա օթի իշխանն է ինքը։ Ու երբ որ եկեղեցին վեր բարձանա եւ Քրիստոս իշնի օթի մեջ իրար հանդիպեն, պատերազմ գլնի եւ բանսարգուն ձեզի իջավ, վայ երկրի բնակիչներին, բանսարգուն իշնի երկրի վրա։ Ու հետո երբ որ եկեղեցին վար իշնի ամենավերջում, Քրիստոս եկեղեցի հետ միասին իշնի, սադարանգը բռնվի եւ ձծումփով առաջ գրագի անդունդը գերտա, մինչև 1000 տարին լրանալա։ Ուրեմն սրանք հերթականությամբ այսպես գնում են։ Գեսից հետո մենք տեսնում ենք 13-րդ գլխի մեջ գազանը, որ ձովից ելավ, եւ գազանը, որ անդունդից ելավ։ Գազանը, որ ձովից ելավ, եւ սուտ մարգարեն, որ անդունդից ելավ։ Այստեղ նա պատկերված է սատանայական երրորդությունը, այսինքն վիշապը որպես սատանան, գազանը որպես Հակաքրիստոսը եւ սուտ մարգարեն անդունդեն ելած, սատանայական երրորդությունը։ Այստեղ նաեւ գա պատկերը, որը Բաբելոնի ժամանակին դուրադաշտի մեջ դրա, որովհետեւ բոլորը բաշտ են։ Դա շուքն էր գազանի պատկերի։ Սուտ մարգարեն, որը գազանի պատկերը պիտի սարքի, որովհետեւ բոլորը երկրպագեն։ Այ օրնագի համար անցյալի մեջ 2000 տարի առաջ գրվեց այս գիրքը, ասենք, հայտնության գիրքը։ Մեր ներկա ժամանակվա գիտության վերաբերյալ որևէ դեղեցություն գա այդ գրքի մեջ։ Իհարկե գա, իհարկե գա։ Երկու վկաները մահացան եւ բոլոր աշխարհը տեսավ նրանց։ Այդ ո՞նց տեսան։ Մի 200 տարի առաջ լիներ, պիտի ասենք, որ ո՞նց պիտի լինի, որ բոլոր աշխարհը պիտի տեսնի։ Ո՞նց պիտի լինի, որ բոլորը պիտի երկրպագեն գազանին, եւ եթե մեկը չի երկրպագի, պիտի բաչեն նրան։ Դու հա, ասա, որ ես տանս մի չեմ երկրպագի,
Դու երբ որ TV-ն նայես, իրենք էլ քեզ են նայելու։ Դու չես կարող փախուստալ։ Դու գազանին պիտի երկրպակես, նրա գնիկը պիտի առնես, եթե մնաս այն ժամանակ։ Ասված ճանի ձեզանից մեկը լինի, չեմ ցանկանում։ Այո։ Ուրեմն, տեսնում ենք, որ ուզեն-չուզեն պիտի երկրպակեն գազանի պատկերին։ Ուրեմն, հաջորդը մենք տեսնում ենք երեք հրեշտակներ, որոնք պատկամ ունեն սրանք, և մեկը պիտի ասի, որ բանը պիտի քարոզի, հավիգենական դատաստանի ավետարանը պիտի քարոզի։ Չորս ավետարանների մասին, երբ որ խոսեցի, ես ձեզ հիշել էի այնտեղ։ Եվ մյուսները պիտի քարոզեն, այսինքն պիտի ասեն, որ պիտի կա ժամանակը, հունցքի ժամանակը պիտի կա, մանգաղը, որպեսի հնձևի երկրի հունցքը, և հունցքը այստեղ է, և այստեղ էլ այգեգութն է, խաղը պիտի հավաքեն, և գինին պիտի գոխեն, երկրի հունցքը պիտի քաղվի, և Աստծո փառկության հնձանի մեջ պիտի կցվի, և այլն, այդ բաները կան, և 144,000-ը Սիոն լեռան վրա գարնուկի հետ միասին, և ապակեղեն ձովը գրագով վառված, որի վրա գայնած էին 144,000-ը, և մենք հաջորդը տեսնում ենք, այս էլ ասեմ, որ տեսնում ենք, այստեղ ավելի բաց է գույնը, գնալով մութանում է, չէ, այստեղ վերջում լրիվ է մութանում, այսինքն գնալով սաստկանում է նեղությունը։ Մենք այստեղ տեսնում ենք 7 սկավարակները, վերջի 7 սկավարակները, որոնցից 6-րդ սկավարակը և առաջին սկավարակը և Եգիպտոսի հարվածների 3 հարվածները կան այս սկավարակների ժամանակ։ 6-րդ հարվածը Եգիպտոսի, առաջին հարվածը, որ արյուն եղավ, և 9-րդ հարվածը գրգնվելու է այն ժամանակ, ինչ որ Եգիպտոսում եղավ ժամանակին, հրեաների ազատման ժամանակ։ Մենք այստեղ նաև տեսնում ենք 3-4 ոգիները, որոնք դուրս են գալիս վիշաբի, գազանի և Սուրբ Մարգարեի բերաններից գորդերի նման։ Սրանք խաբող ոգիներ են, գնում են բոլոր աշխարը, մարդկանց միտքը խաբում են, խաբող ոգիներ են սրանք, և այն մեծ օրվա պատերազմի համար հավաքում են Արմագեդոնի դաշտը այնտեղ, որպեսի Աստված լավ մը ջարդի իրենց այնտեղ։ Մենք այստեղ տեսանք խորհուրդ մեծ Բաբելոնը և Բաբելոն քաղաքը, երկու Բաբելոններ, ես սրանց մասին խոսել եմ դարձյալ ձեզի, խորհուրդ մեծ Բաբելոնը և Բաբելոն քաղաքը, մեկը քաղաքական Բաբելոնն է, մյուսը գրոնական Բաբելոնն է, համաշխարհային եկեղեցին, խորհուրդ մեծ Բաբելոն, Բորոս Կանսլ օֆ Չերչես, համաշխարհային եկեղեցիների միություն է, որը ներառնում է իր մեջ բոլոր գրոնները, ընդվորում մինչև սատանայաբաշները վերջում, իսլամությունը, հինդույությունը, ամենը սրանք եղբայրներ պիտի դառնան վերջում, որտեղ մտածում են, որ իրենք բոլորը մեկ Աստված են պաշտում, և նույն Աստծուն են գնում տարբեր ուղություններով, մեկը Քրիստոսով, մյուսը Մուհամմեդով, մյուսը և այլն։ Սրա գործանումը։ Եվ խորհուրդ մեծ Բաբելոնը կարմիր գազանի վրա, որը ներն է, նստած կինը, խորհուրդ մեծ Բաբելոնը, այսինքն կրոնական սիստեմ է, գեղձ է։ Վրա մար Հիսուս ասում է, որ ով իմ ժողովուրդս, դուրս եկեք, թագում է դուրը, եթե մեկը իմ ձայնս լսե, անոր քով պիտի մտնամ։ Եվ Երեմիա Մարգարեն ասում է, ով իմ ժողովուրդս, մեջից դուրս եկեք,
Եվ այնտեղ էր գրված է, որ նրա հարվածներից բաժին չառնեք։ Նրա բաղձությունները գծվեցավ մինչև երկինք հասավ, ինչպես որ ժամանակին Բաբելոնի աշտարակն էին սարկում, ջրեղեղից հետո, մտածում էին, որ քաղաքական մեկ կենտրոն սարկեն և աշտարակ է սարկեն, իրենց անունը ստանան։ Եվ Աստված խանգարեց և գես մնաց։ Հիմա քաղաքական ձևով, գրոնական ձևով այդ աշտարակը իբրև մի բիղց բան, Աստուն հակառակ մի բան, կծվեցավ, մինչև երկինք հասավ։ Դանիել մարգարեն է գրում, նրա անորոշությունները հիշվեց։ Որից հետո մենք տեսնում ենք Արմագեդոնի պատերազմը։ Ինչ եղավ, քանի որ հրեաներից շատերը, 144,000-ը և 2 վկաները քարոզել էին, արթնացել էին, և նրանք տեսել էին, որ ները ինքը սխալ մեկն է, Քրիստոսը չէ և այլն, ապստամբել էին, սրանց դեմ մեծ հալածանք էր եղել, արդեն այդ ժամանակ սեմական, հագասեմական հոգին վեր էր բարձրացել, և հիմիկվանից կա արդեն, դա, և մանավանդ Պարսկաստանը խելքը միրկը միայն հրյաներին ոչնչացնել է, և հուլիական զենք է ուզում սարկել, միայն հրյաները վերացնելու համար։ Եվ այն ժամանակ հրյաները բոլորովին անբաշտման պիտի մնան, որևէ մեկ պետություն իրենց պիտի չբաշտմանի։ Եվ դա մասնավոր Աստված է անում, որպեսզի իրենք տեսնեն, թե իրենց փրկությունը միայն Քրիստոսի միջոցով պիտի լինի։ Եվ ները իր դաշնակից զորքերը պիտի առնի, ոնց որ ինքը 12 եղջյուր ուներ, և մենք գիտենք, որ դրանք եվրոպական պետություններն են, դաշնակից զորքերը առած պիտի գան, նաև Եփրատի գետը պիտի ցամաքի, որպեսզի արևելքի զորքերը գան, 200 միլիոն զորք պիտի գա, և միջերկրական ձովի մեջ էլ նավերը պիտի գան, պիտի շրջապատեն, որպեսզի ջնջեն ազգը, Արմագեդոնի պատերազմը այստեղ։ Բայց իրենց նպատակը տարբեր է, նրանց պիտի ոչնչացնեն, հրյաներին պիտի ոչնչացնեն, բայց հանգարց հանգամանքը պիտի փոխվի, և որ Քրիստոս վերևից գա ինքը, բոլորի ուշադրությունը պիտի դառնա դեպի վերևից եկող Քրիստոսին, և իրեն զորքը պիտի դարձնեն, որպեսզի վերևից եկողի հետ պատերազմեն։ Եվ ինչ եղավ, գազանը բռնվեցավ, և նրա հետ սուտ մարգարեն, և կցվեցին ձդումփով առած կրակի լիճը, վերջ։ Դանիել մարգարեն էլ է գրում, հայտնության գրքի մեջ էլ է գրված այդ բաները, ձդումփով առած կրակի լիճի առաջին բնակիչներն են սրանք, գազանը և սուտ մարգարեն։ Մեկը կրոնական բետն է, մյուսը քաղաքական բետն է, մյուսը կրոնական բետն է, երկուսը իրար հետ միասին։ Ես Սատանան պիտի բռնվի, անդունդը պիտի կծվի։ Արմագեդոնի պատերազմի մեջ տարբեր նպատակներ կան։ Նրանք առաջ ուզում էին սպաննեին հրյաներին, հետո պատերազմի բանը ձևը փոխվեց։ Բայց Աստված ինչ նպատակ ունի։ Աստված էլ այն նպատակ ունի, որ նախ հրյաներին դաս պիտի դա։ Նրանցից շատերը պիտի սպաննվեն։ Շատ շատերը։ Եթե 3 են, 2-ը պիտի սպանվի, մեկ մասը պիտի մնա, դեր այն էլ պիտի մաքրի։ Չնչին ժողովուրդ պիտի մնա։ Եվ Քրիստոս պիտի ցույց տա, որ ես անցյալ անգամ ասեցի ձեզի, շատ տեղեր գրված է, որ ասում է, դուք պիտի գիտնաք, որ ես եմ Իսրայելի Սուրբը, ձեր փրկիչը։ Այդ տողերը միշտ, որ 5 գդագրանի մեջ կարդակ մարգարեությունների մեջ, դա Քրիստոս ինքն է։ Պիտի գիտնաք, որ ես եմ ձեր Սուրբը, ձեր փրկիչը, Իսրայելի Սուրբը։ Նրանք պետք է իմանան, որ իրենց խաչած Հիսուսը իրենց փրկիչն էր։
իրենց ազատարարն էր, իրենց թագավորը։ Հետո Աստված ազգերի մի լավ դաս բերի դա, բերի ջարդի լավ մայնդեղ, և Պաղեստինի երկիրը արյունների բերի ողողվի, մինչև որ ինքը պարկով ու զորքով բերի կա և իր ազարյանա թագավորությունը բերի աստատի, ազգերի անշուշտ դադաստանը լինելուց հետո։ Հիշեցնելու համար այսքանը համարոտաբար խոսեցինք, մեր մտքի մեջ դող մնան այս բաները, և մենք, ես անցյալ անգամ դեզ հետ ինչ էի ասե, անցյալ անգամ խոսել էի 8-րդ գլուխը, չէ, այստեղ էր 8-րդ գլուխը, ոսկե բուրվարը և այլն, մի կիչ կարդամ, ու երբ 7-րդ կնիկը բացավ, լրություն եղավ երկինքի կես ժամու չատ, սրա մասին խոսեցի, չէ, երկինքը լրություն եղավ, ասեցի ձեզի դրա մասին, ինչ ասեցի, ձեզի օրինակ բերի, որ երբ քահանայապետը մտնում էր սրբությունը, սրբություն սրբոցը ոսկի բուրվարը արած, որպեսի դարեկան քավություն անի, այդ ընթացքում կես ժամ լրություն էր լինում։ Եվ բոլոր ժողովուրդը դուրսը աղոտքի էր նստած, մինչև որ քահանայապետը դուրս գա։ Եվ Աստծո քավությունը և թողությունը ժողովուրդի վրա դարածվի։ Եվ օրինակ էլ բերի ձեզի Հուկաս Ավետարանից, որտեղ որ Զաքարիան մտավ ինքը քահանայից կավիտը խնգարգելու, այնտեղ հրեշտակին հանդիպավ, չէ, և ժողովուրդը դուրսը աղոտքի գանգնած էր, ուրեմն այդպես էր սովորությունը։ Եվ հիմա ինչ է եղել, նույն բանը երկինքի մեջ էր, երկինքի մեջ, ու երկինքի մեջ լրություն եղավ կես ժամուչապ, ինչու, որդև հրեշտակ քահանամը գար, որ ոսկի բուրվար ուներ, և նա շատ խունկ դրվեցավ նրան, որպեսի սուրպերի, և որինքը պիտի խնգարգի ես սրպարանի առաջը, բոլոր սուրպերի աղոտները խունգի ձուխի պես աթորի արջևը բարձրանա։ Հիմա երևակայեցեք, որ հրեշտակ քահանայապետը, և մենք ասացինք, որ քանի երկու քարոզների մեջ ձեզ ասեցի, չէ, որ Հիսուս հինգ գդագրանի մեջ միշտ է դերոջը հրեշտակը, որ հիշված է, ինքը Եհովան է, ինքը Աստված է։ Այստեղ 10-րդ գլխի սկզբին էլ գա, նույն բանը։ Ուրեմն, մենք տեսնում ենք, որ քահանայապետը այստեղ, կամ քահանան հրեշտակը, ոսկե բուրվարը առած, ինքը խունգ ունի, և սուրպերը աղոտքի են գանգնած այնտեղ։ Որպեսի այս սուրպերի աղոտքը խնգարգության բարձրանա Աստծո առջև։ Եվ իրեն շատ խունկ տրվեցավ, որպեսի բոլոր սրբոց աղոտներուն հետ աթորին առջև եղող ոսկի սեղանին վրա մատուցան է, և խունգերուն ձուխը սրբոց աղոտներուն հետ հրեշտակի ձերքեն Աստծո առջև ելավ, ոչ թե խունգի ձուխի ելավ, նրանց աղոտքը ելավ, նրանց աղոտքը դարավ։ Եվ հրեշտակը արավ, ուրեմը խունգին ձուխը սրբոց աղոտներուն հետ հրեշտակի ձերքեն Աստծո առջև ելավ, նրանց աղոտքը հասավ Աստծո մոտ։ Ինչ էին աղոտում սրանք, հետաքրքիր է, չէ, սրանք ինչ էին աղոտում, սրանց աղոտքի պատասխանը ինչ եղավ, հետևանքը ինչ եղավ իրենց աղոտքի պատասխանը, ու հրեշտակը արավ խնգանոցը, ու զանիգա սեղանին գրագեն լեցուց, և ձգեց երգրի վրա, ու եղան ձայներ, որոդումներ, պայլակներ, ու երգրաշար։ Ուրեմն խնգարգության հետ միասին նրանց աղոտքը գնաց,
Երգին գնաց եւ աղոտքը պատասխանվեց։ Ոնց պատասխանվեց։ Եվ սեղանի գրագին արավ, դրա խնգամանի մեջ է եւ թափեց երգերի վրա։ Թափեց երգերի վրա, դա նրանց աղոտքի պատասխանն էր։ Ու ինչ եղավ, եղավ ձայներ, որոդումներ, փայլակներ, երգաշարժ եւ դարբեր երևույթներ։ Ովքեր էին սրանք այս աղոթողները, այս աղոթողները Նեղուճյան շրջանի սուրբերն էին։ Եկեղեցին չի, մտներից է դանեք։ Սրանք Նեղուճյան շրջանի սուրբերն էին, որ աղոթում էին։ Եվ որ սեղանի տակ եղած հոգիները մենք խոսեցինք, այնտեղ ինչ էր գրված, ով ճշմարիտ եւ արդար Սուրբ Աստված, մինչեւ երբ մեր արյան վրեժը երգերի բնակիչներին չես առներ, եւ նրանց ասեց, որ մինչ չեն հանգստանան։ Ուրեմն նրանք բողոքում էին, որտեւ երգերի բնակիչները տանջել էին նրանց։ Թե հրյաներին, հրյա սուրբերին, եւ թե այն բազմությունը, որ մեծ նեղությունից եկավ, որոնք ունեին Հիսուսի վկայությունը, որոնք Աստծո խոսքի համար իրենց արյունն էին թափվել, երգերի բնակիչները հալածել սպանել էին նրանց, այս նրանց աղոտն էր, որ բարձրացել էր այնտեղ, եւ նրանց աղոտքը ասում էր վրեժխնդրություն, հադուցում, այդ էր ասում։ Այս եզի մի համար գարտամ, 16-րդ գլուխը հայտնության, 16-ի և 6 համարը, հինգ համարից գարտամ, և անոնք արյուն դարձան ջուրերի աղբյուրները։ Եվ ջուրերուն հրեշտակեն լսեցի, որ գսեր, արդար ես տուն, որ ես և որ էիր և որ սուրպ ես, որ այսպիսի դադաստաններ էր իր, վասնզի անոնք սուրպերուն ու մարկարեներուն արյունը թապեցին, և դուր անոնց արյուն խմել դվիր, կանզի արժանի են։ Եվ սեղանեն լսեցի, որ գսեր, այո, ամենագալ դեր ասված, կու դադաստաններդ արդար ու ճշմարիտ են։ Ուրեմն նրանց արյան վրեժն էր, որ ասված առնում էր։ Ուրիշ տեղից էլ գարտամ, Եզեկելի մարգարեությունից գարտանք, Եզեկել 35-ը, Եզեկել 35-ը, թե բազում դեղեր կան վկայություններ, որ ասված իր ժողովրդի վրեժը պիտի առնի։ 35-ի դասամարի մեջ այսպես է գրված, դասամարը, որևէ դուն ըսիրտ է, այս երկու ազգը ասողը Եսավի սերունդն է, և երկու ազգը Հուդան և Եփրեմն են, Իսրայելը։ Այս երկու ազգը ու այս երկու երկիրը իմս պիտի լան, ու անոնց պիտի դիրենք, և դերը հոն էր։ Անոր համար ես կենթանի եմ գսել դեր Եհովա, որ քու բարգությանդ ու նախանձի չափովը հադուցում պիտի ենեմ, և քու դադաստանը տեսած ադենս անոնց մեջ պիտի ջանցվիմ, ինչպես որ ասեցի։ Ու պիտի գիտնաս, որ ես դերս լսեցի քու բոլոր հայություններդ, զորոնք Իսրայելի լեռներուն դեմ խոսեցար, ասելով, անոնք ավերակ եղան, անոնք մեզի գերագուր դրվեցան, և ձեր բերանովը ինձի դեմ հպարտացաք, ու խոսքերնիդ ինձի դեմ շատ ցուցիք, ու ես զանում լսեցի։ Աստված լսեց, Աստված տեսավ, մարդիկ բաներ են անում, կարծում են գաղտնի է, Աստված ամեն ուրեք է, Աստված ամեն բան գիտե, ամեն բան տեսնում է, ամեն բան լսում է, նրանից ոչ մեկ բան չի վրիպի։ Նույնիսկ
Այնքան աննշան, որ մեր գլխից ընկած մի մազը առանց Աստծո դեղյակ լինելուն չի ընկնում։ Չափազանցություն է դա։ Ուզեն մարդիկ հավատան, ուզեն չէ։ Մեր Աստվածը այդպիսի Աստված է։ Հաջորդ գլխի 6 համարի մեջ գրված է. Դեր Եհովա այսպես կսե. Դուք ազգերեն նախադինք կրելնուդ համար, ահա ես իմ նախանձովս ու իմ բարգությունովս խոսեցա։ Անոր համար դեր Եհովա այսպես կսե. Ես իմ ձեռքս վերցուցի, որ ձեր բոլորդիկը եղող ազգերը իրենց անարգանքը իրենք պիտի գրեն։ Հադուցում։ Հադուցում է։ Եվ այն, որ Հիսուս ասեց, իմ եղբայրներես ամենեն բզդիգին ըրիք, ինձի ըրիք։ Եթե իմ եղբայրներես ամենեն բզդիգին չրիք, ինձի չրիք։ Եվ որպես հադուցում, այդ եղող դասագարկին պիտի ասի, որ իր եղբայրներին գուտ չէին արել։ Մեկտի գացվեք, ինձ մի անիձյալներ, որպես հադոցում, եղբայրներին նկատմամբ եղած հադոցումը։ Հիմա անցյալ անգամ, երբ որ ես խոսեցի այդ աթորի դակեղոների համար, որ սրանք եկեղեցին չեն, սրանք հին գդագարանի, այսինքն Նեղության շրջանի հավատացյալներն են և իրենց հոգին ուրիշ հոգի է և Սաղմոսից էլ գարտացի ձեզի, որ նրանք միշտ բողոքում են, բայց եկեղեցիի շրջանին, շնորհքի շրջանին այդպես չի արդեն։ Մենք կարող ենք նույն ձևով մոտեցում ունենալ, ասենք, որ Դեր Աստված, ես հարևանս ինձի չարություն արեց, կեշություն արեց, խնդրում եմ դրա գլուխը ջզմի։ Մենք այդպես կարող ենք աղոթել, մեր արյան վրեժը նրանից ար, կարող ենք ասել, իհարկե չենք կարող ասել մենք, մերը տարբեր է արդեն։ Մի քանի բաներ ասեմ ես ձեզի, նախ Քրիստոսը որպես օրինակ վերցնենք, Ղուկաս 23:34-ի մեջ, երբ որ Հիսուսին խաչի վրա էր, նախադում էին, թքում էին, ծաղրում էին, եթե դու ես թագավորը Իսրայելի, իջիր այդ խաչից, քեզի հավատանք, և այլն, ծաղրում էին, բայց ինքը ինչ էր ասում, Հայր, թողություն դուր նրանց, չգիտեն ինչ են անում։ Հայր, թողություն դուր, չգիտեն ինչ են անում։ Նրանք չէին իմանում ինչ են անում։ Նրանք իրենց թագավորը խաչում էին և լուրջ ունեին։ Եթե իմանային էլ պարաստերը խաչի չէին անի, ասմ է Դեր Հիսուս բողոսարակելը։ Ուրեմ չգիտեին ինչ են անում։ Եվ մենք Եփեսացիս 6-րդ գլխի մեջ մենք կարդում ենք այնտեղ, ասում է Արաքյալը, մեր պատերազմը մարմինի և արյունի հետ չէ, հավա օդի մեջ եղող չար ոգիների հետ։ Մենք հաճախ մոռանում ենք, կարծում ենք մեր պատերազմը մարդկանց հետ է։ Եվ փոխանակ ասենք, դեր թողություն դուր նրանց, չգիտեն ինչ են անում, որովհետև նրանք սատանային գերի են դարձել, մեր պատերազմը իրենց հետ չի, սատանան նրանց միտքը մոլորացրել է, խեղճ են իրենք, մեղք են, ինչպես այդ հրեաները, և հրահարում է մեզի հանդեպ, դա կարող է լինել նույնիսկ մեր դանանդամներից, մեր գործընկերներից և անձանոթներից, ամեն տեսակ հնարքներ կարող է սատանան բանեցնել մեզ նեղելու համար։ Եվ շատ անգամ մենք ագահնատես ենք դառնում այդպիսի բաներին, մանավանդ երբ որ մենք ինքնաշարժով մենք օթո ենք քշում և գնում ենք, և հանգարց մի գիսահարպածի մեկը գալիս ենք ինում է մեր դեմը, և չի գնում, և խանգարում է մեզի, նեղվում ենք, և երբ եմ նել ավել բակասպաներ ենք ասում, այդպես չի, չէ, այդպես չի, ես ասել եմ, իրե դուք չեք ասել, սուրպ եք ուրեմն,
ասում ենք։ Բայց չմոռանանք, որ նրան հրահրող գա, որպեսզի մենք ասենք, որ արի Մարիանոս վրեժը նրանից։ Բայց այդպես չի, չգիտեն թե ինչ են անում։ Մեր պատերազմը մարմինի արյունի է չէ, հապա օդի մեջ եղող չար ոգիների հետ, որոնք գիշեր ցերեկ մեր չորս կողմը բրդվում են, որպեսզի մեզ ծուղակը գցեն։ Այս մի ուրիշ դեր գարտամ դեզի, մի քիչ առաջ խոսեցի Մատթեոսի ավետարանի Լեռան քարոզից, Լեռան քարոզը։ Լսեք Հիսուս ինչ ասեց այնտեղ։ Հինգերորդ գլուխ, 43 համար։ Լսել եք, որ ասվեցավ, քու ընկերդ սիրես ու թշնամիդ ադես։ Որտև օրենքի շրջան էր, չէ՞, աչքի դեղ աչք, ադամի դեղ ադամ։ Եթե մի երեսի զարգեին, դու էլ նրան մի երեսին պիտի զարգեր, զարգեիր։ Այդպես էր օրենքը։ Բայց ես ձեզի գսեմ, սիրեցեք ձեր թշնամիները, օրհնեցեք ձեզ անիծողները, բարի իրեք անոնց, որ ձեզ գադեն, և աղոտ կրեք անոնց համար, որ ձեզ չարչարգեն ու գահալածեն, որպեսի ձեր երկնավոր հորը որդիները ըլլակ, վասնզի իր արևը գծակեցնե, թե չարերուն և թե բարիներուն վրա, և անձրև գղրգե թե արդարներուն և թե մեղավորներուն վրա, վասնզի եթե դուք ձեզ սիրողները սիրեք, ինչ վարձ կունենակ, չէ որ մաքսավորներն ալ նույնը գնեն, և եթե միան ձեր եղբայրներուն բարենդակ, ինչ ավելի գնեք ուրիշներեն, չէ որ մաքսավորներն ալ նույնը գնեն, ուրեմն դուք կադարյալ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրն ալ կադարյալ է։ Դեսնում եք, ես սրանք թագավորության օրենքներն են, սրանք այս օրենքները պիտի բայեին իրենք, որպեսի արդարանան, բայց մենք արդարացանք ձրի շնորհքով, և Քրիստոսի հոգին մեր մեջն է, Սուրբ Հոգու սերը մեր մեջն է, մեր կյանքերի մեջ, մենք զորություն ունենք, մենք իրոք կարող ենք այդ օրենքներին ենթարկվել, եթե հետամուտ լինենք, եթե հետամուտ չլինենք, բամնը չեն գլնի։ Ուրեմն, որոշ ջանքանել գա, որոշ բայքար գա, մեր հին բնությանը հագարակ գնալ գա, որ եթե Հիսուս ասում է, կու շաբիկը եթե ուզեն, բաշկորն ու դել դուր, չարին հագարակ մի գենար, մեզի այդ պատվերներն են դրված։ Դեսեք, ուրեմն դուք կադարյալ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրն ալ կադարյալ է։ Ուրեմն դուք կադարյալ եղեք, չի ասում, որ դուք կադարյալ եք, մենք կադարյալ չենք, կադարյալ մարդ չգա, Աթամիս սերունդից ոչ մեկը կադարյալ է, բոլորը մեղավոր են, Աստուք պարկից ընկած են, և մենք ձեր շնորհքով փրկվեցինք, մենք մեզի չենք կարող Սուրբ հայտարարել, մեր բնավորությունները մեր մեջն են դեր, չենք փոխված, չէ, մենք փրկված ենք, մենք փրկվում ենք, մենք պիտի փրկվենք, չենք մոռանում, չէ՞ սրանք, մենք փրկված ենք ձերի շնորհքով, մենք փրկվում ենք ամեն օր, եթե ջանք անենք, դուք կադարյալ եղեք, կադարյալ եք չի ասում, Սուրբ եղբայրներ, սուրբերը լալու գանչվածներ, առաջին Կորինթացից, առաջին գլուխ, ուրեմն մենք կանչված ենք այդ բանի համար, և մենք չենք կարող, ինչպես հին գդագրանի մեջ էին շարժում, այդպես շարժվել։ Վկայություններ գար այստեղ, բայց մեր ժամանակը վերջացավ, մի բան էլ անցավ, այս կանը դեր եք ամենա, մենք դարձյալ որոշ կշարունակենք, որ կարողանանք հայտնության գիրքը ավարտել և մեր հիմնական կարոզությանը սկսել երկրորդ կարուստը։